Ադրբեջանի ԱԿՆ-ն օրերս բացահայտել է Հայաստանի ներկայացած խաղաղության պայմանագրի առաջարկների 5 կետերը։ Հայաստանի Հանրապետության ԱԿՆ-ն ի պատասխան Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար դիմել է ԵԱՀԿ Մինսկի նախարարների համանախագահությանը։ Այս առնչությամբ ՍԻՎԿՄ-ը զրուցել է հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Պապաջանյանի հետ։ Նա նշեց, որ Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ գործընթացը շատ ավելի վաղ է սկսվել, բայց Ադրբեջանը օգտվելով աշխարհքաղաքական իրավիճակից, Ուկրաինայում ստեղծված իրավիճակից, փորձում է իր համար առավել նպաստավոր քաղաքական դիվանագիտական իրավիճակ ստեղծել։ Ըստ էության, Ադրբեջանը պատրաստելով շատ ավելի շահեկան վիճակի հետապատե ռազմական իրավիճակում, քան այսօր այդ երկիրն ունի։ Արման Պապաջանյանը նշեց, որ հասկանալի է, որ գնալով աճում է Թուրքիայի դերը և տարածաշրջանում և հատկապես Արևմուտքի համար, և առավել ևս Ռուսաստանի համար, և այստեղ Ադրբեջանը հասկանում է, որ իր համար լայն հնարավորություններ են ստեղծվում։ Այդտեղ Երևանը շատ հետաքրքիր քայլ է իրականացնում, ըստ էության դիմում է այն մարմնին, որն ի սկզբանե ԵԱՀԿ-ի կողմից ստանձնել է խնդրի կարգավորմանը և հաշվի առնելով նաև այսօրվա ուկրաինական ճգնաժամի բերումով Ռուսաստանի և Արևմուտքի միջև տրված դիմակայությանը և հաշվի առնելով, որ այդ տրված դիմակայությունը մենք շատ ավելի երկար պատմության ականատես ենք եղել, միևնույն ժամանակ տեսել ենք, որ ՄԽ շրջանակներում Արևմուտքը և Ռուսաստանը մշտապես կարողացել են անհրաժեշտ համակցության ռեժիմում աշխատել և համաձայնության հասցնել հարցերում, որ այդ պարագայում կարելի էր նույնիսկ զարմանալ, որ Արևմուտքի և Ռուսաստանի միջև կարող է այդքան ներդաշնակություն լինել, ասաց Արման Պապաջանյանը։ Նա նաև նշեց, որ սա Երևանի համար բացառիկ հնարավորություն է հարթակ վերադարձնել խնդրի կարգավորման շուրջ ԱՄՆ-ին, Ֆրանսիային, Ռուսաստանին, որոնք ի սկզբանե զբաղված են եղել այս խնդրի կարգավորմամբ, և ըստ էության պատերազմի ավարտից ի վեր նրանք մեկ անգամ են տարածաշրջան այցելել։ Եվ հիմա մենք մշտապես վերջին շրջանում նաև Ռուսաստանի կողմից զսել ենք խնդրի կարգավորման ուղղությամբ ՄԽ-ի որպես միակ մարմին միջազգայինորեն ճանաչված հարթակ այդ ընտրանք չունենալու իր ուղղությունը։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ մտածված դիմանագիտական քայլ է, ավելին, հույս ունեմ, որ դա համաձայնեցված քայլ է Ռուսաստանի հետ, ասաց Արման Պապաջանյանը։ Նյութի աղբյուր ՍԻՎԿՄ։ ՍԻՎԿՄ-ը գրում է. Ռուսական բանակն արդեն երկու շաբաթ է ինչ օդային և հրետանային հարվածների հասցնում շրջափակված Մարիպոլի դեմ։ Քաղաքային խորհուրդը նշում է, որ օրական միջինը 50-ից 100 ավիառումբ է նետվում քաղաքի վրա։ Ուկրաինայի իշխանությունների տվյալներով չորեքշաբթի օրը այդ ռումբերից մեկն անվերել է քաղաքային դրամատիկական թատրոնի շենքը, որի նկողում հարյուրավոր խաղաբնակիչներ են եղել պատասպարված։ Սկզբում մտավախություն կար, որ դա հանգեցրել է զգալի զոհերի, բայց հետո ապացույցներ եղան, որ ռմբաստանում պատասպարվածները ողջը մնացել և փրկված մարդիկ սկսել են հեռանալ այնտեղից։ Ընդհանուր առմամբ ուկրաինական մյուս շրջանների համեմատությամբ այժմ հումանիտար ծայրաստիճանի իրավիճակ է հենց Մարիպոլում։ Հաշվի առնելով այն, որ քաղաքում մնացել է միայն մեկ գործող հիվանդանոց, այն աշխատում է 20-ակի գերբերնված վիճակով։ Վիրավորում ստացած քաղաքացիներ են ամենուր, մուտքից մինչև միջանցքներ, իսկ նկուղային հարկն ամբողջությամբ լցված է դիերով։ Դրանք վիրավորներն են, որոնք կյանքը չի հաջողվել փրկվել։ Ընդ որում, նկուղային հարկի դերերի թվում կան նորացիններ, մանկահասակ երեխաներ, պատանիներ, կանայք և տղամարդիկ, առանց տվյալների։ Քաղաքում կատվածահարի ամեն բանուն հնարավոր չէ պատշաճ կազմակերպել այդ դիերի ոչ պահման ու պահպանման, ոչ նույնականացման, ոչ էլ անգամ հողարկավորման խնդիրը, քանի որ անգամ գերեզմանոցներին հասանելիություն չկա։ Մարիպոլում գրեթե չեն գործում մթերային խանութները, ավերված է ամեն բան, մարդիկ զրկված են էլեկտրաէներգիայի ու ջրի հասանելիությունից, կա կապի բացակայություն։ Երեք առավոտյան Գերագույն Ռադայի պատգամավոր Սերխի Տուրուտան Ֆեյսբուքյանի էջում գրել էր, որ Մարիպոլի ռմբակոծված դրամատիկական թատրոնի տակ գտնվող ապաստանում մարդիկ ողջ են մնացել։ Սկսել են փլատակներ քանդել, մարդիկ ողջ են դուրս են գալիս, հավելել է նա։ Դրանից հետո ողջ մնացածների մասին նոր տեղեկություն չկա։ Ըստ իշխանությունների և ուկրաինացի զինվորականների դժվարային ձեռք բերել շարունակվող ռազմական գործողությունների պատճառով, քանի որ արտակարգ իրավիճակների ծառայությունները հնարավորություն չունի մոտենալ հետակոծվող օբյեկտներին կամ աշարժվել կրակի տակ։ Երեք և այսօր չնայած մշտական հետակոծություններին, հնարավորության սահմաններում շարունակվում են փլատակների հեռացումը և մարդկանց փրկությունը, գրել է Մարիպոլի քաղաքային խորհուրդը իր Telegram ալիքում, հավելելով, որ զոհերի մասին տեղեկությունները դեռ ճշվում են։ Միևնույն ժամանակ Մարիպոլի քաղաքապետի խորհրդական պետ Անդրուչենկոն 5-7 երեկոյանի Facebook-յան էջում գրել է. «Ավելի վաղ քաղաքական գործիչներն ասում էին, որ նկուղում գտնվող մարդիկ ողջ են, սակայն հետակոծության պատճառով նրանց նաև չէ դուրս բերել, ողջերի թվի մասին հաստատում չկա, տրամադրությունները զուսպ են և զարվատեսական, բայց առանց հավաստման անպատասխանատու է նման լուրերի հանության մեջ նստելը»։
Մարիպուլի իշխանությունների տվյալներով քաղաքում ավելի քան 350 000 մարդ այժմ թաքնվում են կողներում, հետակոցություններից և ռմբակոցություններից։ Քաղաքային խորհուրդը հայտարարել է, որ Մարիպուլի բնակֆոնդի մոտ 80%-ը ավերվել է, որից գրեթե 30%-ը նա ոչ չէ վերականգնել։ Քաղաքի վրա հարվածներ շարունակվում են արդեն 16 օր, սակայն խաղաղ բնակիչների տարհանման միջանցքները միայն վերջերս են սկսել գործել։ Մարիպուլը հասել է թողնել մոտ 30 000 մարդ։ Ուկրաինայի իշխանությունների տվյալներով պատերազմի սկզբից քաղաքում 2400 խաղաղ բնակիչ է զոհվել։ Ավիահարվածների պահին դրամատիկական թատրոնի շենքում ըստ քաղաքային իշխանությունների թաքնվել է մինչև 1200 խաղաղ բնակիչ։ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը 500-700 մարդու մասին է հայտարարել, նկատի ունենալով այն մարդկանց փոխանցված տվյալները, ովքեր սնուն, ջուր և դեղորայք են հասել թատրոն։ Թատրոնի նկուղային հարկում պատասպարված անձիկ առաջին 10 օրերին դրսից սնուն չեն ստացել, հետո սեփական դաշտային խոհանոց են նախաձեռնել ու արդեն հասած սնունդը բաժանել օրերի խնայողության համար։ Թատրոնի շենքը ավերված պայթյունը որոտացել է մարտի 16-ին։ Մարիպուլի քաղաքային խորհուրդը հայտնում է, որ շենքը միտումնավոր թիրախավորվել է և ռուսական զորքերը դիտավորյալ և ցինիկ կերպով ավերել են Մարիպուլի սրտում գտնվող դրամատիկական թատրոնը։ Քաղաքային խորհուրդը ռուսասային դաշնությանը մեղադրում է ցեղասպան քաղաքականության մեջ։ Որոշ ժամանակ անց հրապարակվել է Maxar Cognition ընկերության արբանակային լուսանկարը, որը ցույց է տալիս, որ թատրոնի շենքի երկու կողմերում ասֆալտի մեջ գրված է երեխաներ գրությունը։ Փորձագետները սակայն հիշեցնում են, որ օդային հարվածի դեպքում օդաչուները սովորաբար կենտրոնանում են թիրախի կոորդինատների վրա, այլ ոչ թե գետնի վրայի մակագրությունների վրա։ Քանի դեռ մենք ավելի մանրամասն տեղեկություններ չունենանք, մենք չենք կարող բացառել, որ թատրոնի տարածքում ուկրաինական ռազմական թիրախը եղել, բայց մենք հաստատ գիտենք, որ թատրոնում առնվազն 500 խաղաղ բնակիչ է եղել, ասել է HRW հակամարտությունների մասնակից Բելգիսը։ Ռուսաստանը պաշտոնապես հերքում է, որ հետանու հարվածի ասել Մարիպուլի դրամատիկական թատրոնին։ Մարտի 16-ից հերեկը Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ օրվա սկզբից չի կատարել Մարիպուլ քաղաքում ցամաքային թիրախների ուղղությամբ հարվածների հետ կապված որևէ առաջադրանք։ Ռուսաստանը պայթյունի պատասխանատվությունը բարդել է ուկրաինացի զինվորականների վրա, որոնք իր փրականատեսել են թատրոնի շենքը և իրենք պայթեցրել այն քարոշչական նպատակներով։ Քաղաքից փախած փախստականներից հավաստի տեղեկություններ կան, որ ազգովի ազգային գումարտակի գրոհայինները որպես պատանդներ են պահել խաղաղ բնակիչների թատրոնի շենքում։ Մենք վստահ ենք, որ արմատականները անյունալի սանրակ են կատարել, պայթեցնելով ականապատ մշակութային օբյեկտ, հայտարարել են ռուս լրատվամիջոցները, ցիտելով որպես Մարիպուլի փախստական ներկայացված անձանց խոսքերը։ Իդեպ Իտալիայի իշխանությունը խոստացել են օգնել դրամատիկական թատրոնի վերականգնման գործում, հոգալով ֆինանսական ծախսերը։ Եթե թատրոնը վերականգնվի, այն կլինի արդեն մշակույթի կենտրոն 3-րդ շենքը 1887 թվականի կառուցումից ի վեր։